Սա էլ ապացույց է, որ Սև լիճը պատկանում է Հայաստանին, մտցրեք շուն թուրքերի աչքը թող տեսնեն, ԽՍՀՄ քարտեզներ, info-hay.ru-ն գրում է։ Արմենպրեսի տրամադրության տակ է հայտնվել ԽՍՀՄ զինված ուժերի գլխավոր շտաբի մասշտաբով թիվ 38-21 քարտեզը, որի համաձայն Սև լիճն իր արևմտյան, հարավային և արևելյան ողջափեզրով գտնվում է հայկական ԽՍՀ սահմաններում։ Ադրբեջանական ԽՍՀ տարածքում է գտնվում լճի հյուսիսային մի հատված, լճի ընդհանուր հայելու մոտ 10% մակերեսով։ Սև լճից արևելք անմիջական հարևանությամբ գտնվող Սագի լիճը ըստ հիշյալ քարտեզի ամբողջությամբ գտնվում է հայկական ԽՍՀ տարածքում։ Հայաստանի Հանրապետությունն իր հիմնարար փաստաթղթերում հաստատել է, որ հանդիսանում է հայկական ԽՍՀ իրավահաջորդը։ Անցած 30 տարիների ընթացքում Հայաստանի և Ադրբեջանի միջև իրավական ուժ ունեցող սահմանագծման և սահմանազատման աշխատանքներ չեն իրականացվել։ Ուստի ԽՍՀՄ զինված ուժերի գլխավոր շտաբի քարտեզներն այս առումով մնում են առավել ճշգրիտ, ամբողջական և հիմնարար աղբյուր։ Հետևաբար Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Սև լճի արևմտյան, հարավային և արևելյան ափեզրի շրջանում ադրբեջանական զինուժի առկայությունը միանգամայն անօրինական է։ Իսկ հիշյալ տարածքների պատկանելությունը Հայաստանի Հանրապետությունը աներկբայ ու որևէ առումով չի կարող վիճարկվել։